մենք ունենք մի որևէ միասնական կոնտակտային համար, որ այն թոշակառուները, ովքեր չեն ցանկանում այցելել կամ հնարավորություն չունեն այցելեն բանկ, զանգեն, կապվեն երևի ՄՍՑ-ի հետ, որպեսզի ՄՍՑ-ն սկսի կազմակերպել այդ գործընթացը։ Միասնական համար իհարկե ունենք, դա մեր թեժ գծի համարն է 114 համարով, բայց մենք չենք սպասել, որ կենսաթոշակները զանգեն մեզ, մենք արդեն 3 ամիս է ինքներս ենք զանգում եւ ըստ էության գիտենք այն կենսաթոշակառուներին, որոնք որ չեն կարողանալու, մենք բոլորին գիտենք էլի իրենց բոլոր տվյալներով, եւ այս կարգավորումը հենց դրա համար է, որ նույնիսկ եթե չեն զանգել, նույնիսկ եթե որևէ գործողություն չեն արել, պարզապես սպասել են իրենց հերթին, հա, այսպես ասած, դա ավտոմատ տեղի է ունենալու, մենք ենք գնալու իրենց մոտ, իրենք կարիք չունեն գալու, առաքման պայմանները բանակցվել են, բանակցվում են, բանկերը սկզբում ավելի քիչ էին, հիմա ավելի շատացել են, այսինքն նաև խնդրել ենք, որ հնարավորինս ներգրաված լինեն ավելի շատ բանկեր, որ յուրաքանչյուր բանկին քիչ թվով, հա, շահառուներ հասնի եւ իրենք կարողանան այդ լոգիստիկ հարցերը լուծել։ Ամեն ինչ անում ենք, ջանքեր ենք ներդնում, որ իրոք որևէ մեկը որևէ խոչընդոտի չհանդիպի, մինչ այս պահը իջեցող թվերը դրա մասին են վկայում ամեն դեպքում։ Շատ լավ, պարոն Թորոսյան, եթե անհրաժեշտություն լինի կրկին հավաքվել, քննարկել ինչ որ բաց հարցեր, եթե մնացել է, խնդրում եմ ասեք, եւ ուզում եի տիկին Սարգսյան անձնագրերի հետ կապված հարցնեի, ինչ վիճակ ունենք 2000 Ես ասեմ էլի կապված էր, չէ՞։ Այդ մասով ավելի լավ վիճակում ենք, այսինքն նաև երբ որ մենք դիմում ենք մեր քաղաքացիներին, ասում ենք, գիտեք, դուք չունեք անձնագիր, ճնշող մեծամասնությունը, ովքեր որ չուներ անձնագիր, կարող են ինքնուրույն դա անել եւ անում են, այդ մասով ահազանգերի մակարդակը, այսինքն ճնշումը շատ ցածր է, պետք է որ խնդիր չունենանք։ Եւ մոռացա մի բան խնդրել, պարոն Գրիգորյան, մի երկու վրիպակ կա, որ կխնդրեմ թույլ տաք մինչեւ ստորագրման տալը ուղղենք որոշման մեջ։ Շատ լավ։ Տիկին Սարգսյան, ձեր մոտ հանգիստ է, այսինքն ոչ մի արտառոց բան չկա անձնագրերի հերթի։ Անձնագրերի մասով հարցեր չունեմ։ Շատ լավ, շնորհակալություն։ Խնդրեմ, հարգելի գործընկերներ, կան հարցեր, առաջարկություններ, չկան, առաջարկում եմ որոշումն ընդունել, ովքեր են դեմ, դեմ չկա, որոշումը ընդունվեց։